Ja, die Europäische Ebene legt massiv Agrarchain, es ist Aschvari Headline, die Prozessionen Mädchen, Mischagüten, die Tarbe, Arach, Basschain, ich fand Շատ շուտով լույս կտեսնի իմ և այդ գործընկերոջս մենագրությունը, ես կնոջ մասին մոտ 300 էջ Ամերիկայում անգլերենով, և ես շատ հուսով եմ, որ հենց բրիտանացի կինոգործիչներն են ուշադրություն կդարձնեն մենքներս առաջարկել դրանց, որ բացառիկ, այո, ահա ձեզ հետաքրքիր սյուժե, ահա ձեզ կինոշնի, ոնց ասեմ, մի կերպար և տեսագրություն։ Մեր անցյալին կան այդ իսկապես ֆենոմեն են եղել, եթե մենք մեզ արևելյան ազգին համարում, ապա արևելքում առաջին հերթին հայտնում է եղել, որ միշտ ձգտելա դեպի լույսը, դեպի զարգացումը, դեպի ստեղծագործությունը։ Եվ այսօր էլ այդպիսի մնում է հայտնիը։ Դուք Նելի Ուլարովային գիտեք, չէ՞, հայտնի ռուս դերասանուհի, որ մայրը հայ է, Միրադիս Կրասիկովա, այո, ինքը 2 տարի առաջ այստեղ է, մի խոսքով, ինքը, որ մայրը հայ է, իր ամուսինը, ռուս ամուսինը, ասում է ինձ միշտ վեճ էի ժամանակ ասում է, լսի, դու արևելյան կին ես, ինչի ես ինձ անդար հակառակում, դու պիտի հնազանդես ինձ, ասում ես դու որտեղ ես տեսել հնազանդ հայտի, չկա, մենք այդպես ենք, մենք մեր խոսքի դիանենք, մենք պիտի առաջ գնանք, և հրաշատի է, որ այդպես է։ Արդվիճան, ոնցով տղաները դրսի ու խելացի դաղադավոր տղաները միջիչ տխրեցին են, կան կանանց մասիր կորսեցին։ Հատարելու պատճարով չեք սինում, չէ։ Եթե ինքը կարդալսում է, ինչի չէ։ Կարդալվես դա։ Հաղորդ։ Եթե կարդալվես կսուգիրիք, հա, սնի։ Եթե միշտ է ամենակարդեսում ուսանով ես մեկ։ Համար դա ասանի ճամկալի, համար ճամկալի։ Հասի գրողների համար, ոչ այսինքն ուզպես եղավ, որ ֆիլմը նկարահանվեց, որովհետև ագենտը աշխատել է եւ այլն չկա, այսպիսի բան։ Ես եմ ասում։ Չէ, դա մի քիչ մեկան ասել, հա։ Ինչ հայտնի բայց լսել։ Ամեն ագենտի բան, բայց որ բանը ապրանի ագենտը ինչ որ աշխատել որ ֆիլմը նկարահանվեց։ Չէ, չէ, ասում եք, ասում ագենտի ինստիտուտը շատ կարևոր է, ոչ թե դարեվանդա, երանի մենքինում են այն ագենտներ։ Շնորհիվ ագենտի մենք կարող ենք նաև դասկարած Հա չէ, հիմա կարևորացի չէ, բայց այդ ագենտի ֆակտորը կապչում է, էլի, ուղղակի ռեժիսորը կարդացել, որ Նայն Ազգարյանը չի ուզել, որ գերմանի որտեղ, որ այդ գործը կարդում ես, իսկապես ասում ես, ոնց կարելի ես գործը դեր հանապես նկարահանել, Նայն Ազգարյանը դեմ է եղել, էլ որպես համ արդարություն։ Մեկ էլ սենց մնա հարց։ Ես լսեցի հարց, ասաց, կարելի ու ինքը գող համանացել է։ Այդ գող ասիլ։ Շենքեր մի հարց, ծող ես միշտ ուս, այդպես ասնաց, չէ որ բոլոր այդ մաշկովի գալիս են, ու ասկան են չէ, որ հանդիկում, ուրով ես մենք մեր բոլոտի մարդիկին ես, Նայ, դրանք ուզում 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 ուզում
Biz nüfesi en iyisi en abi de hayali masum bir şey. Bu şu da Luis Alves'lerin. Biz bazen en iyi kariyeri fırdık erosiste görünmeyin. Daha yine şarjlar, yutel harakeli başka bir darbe, arfine izgilerden neyiz. Aslında bu darbe rezonları yok. Ve ne patakı ne? Bu ez haykırı yok. Anını darbe aşağı ödülmek. Mek amel mekesin beş. Aşka da fırsatı stanmayın. Aslında bu iş başka da hayır. Aslında iyi akademiye aşka da fırka. Bazı yeti yes uç bir ban çunenam. Yeçim mes iyi hendir. Bes çe nakim aracın batatın mekanik bahayrı bulansı. Yer denen zungahe. Neyse çi yerin doğru çeysin. Aslında bir yavuz pek ayka var zaten pek. Ամեն ինչ այն քիչ երշանիկներից մեկը, որ իսկապես իր գրքերի տպաքանակով կարողանա ապրել։ Ես մաղթում եմ, եթե դու գրում ես, մի օր հասնես դա։ Բոլոր գրողներին եմ նա մաղթում, որովհետև ինչ հրաշք բան վճարվել քո կոչման համար, չէ՞, սիրված աշխատանք, սիրված աշխատանքի համար։ Շնորհակալություն շատ։ Քանի Գիտեք, նախ միշտ դատուցը մեծամիտ հետ չի, այս պիտի մտացեք ասույցի տկտով, իսկ ով է կնադատողները ովքեր է, իհարկե է։ Դա շատ ակտուալ է, որպես անոնք կնադատողները չեն լինում են մարդիկ, ովքեր քեզանից առաջ։ Ես մի անգամ շնորհակալ եմ Դիգիտաս Լիբեկյանի, որ մեզ ծանոթացրեց այն նմանվում է, մի անգամ ասում առաջին կապը սենց գրականությունա դիտում, այդ համար համարձակ բան է, հա, էլի Ընդհանրապես գրի անելը շատ կարևոր է, Մարիետա Շահինյան կար, չէ, սովետական գրող, որ խելագար մեկն էր, գրել ու գրել է կինը, ինքը մի անգամ մի գրողի հանդիպել է, ասել է, ասում եք դու գրող է, ասում է, այո, դե ցույց տվեք ձեր նոթատետը, ասում ի՞նչ նոթատետը, ուրեմն դու գրող չես, գրողի ձեռքտակ միշտ պիտի նոթատետը լինի, որ ցանկացած բան մեկը մի միտք եկավ գրեց, մի բան լսեց, գրեց, մի բան տեսավ,
գրեցե չէ անդիտանում է։ Տեսեք պրոֆեսիոնալ գրողները փաստում են, այնպես որ հետևելու է որոշումը շատ կարևոր է։ Դե հիմա դարաֆոսի մեջ կարելի է գրել, բայց իսկապես հիշում եմ մի անգամ մեր Արտեմ Հարությունյան լարաստեր մեզ դաս էր տալիս Արտասահմանյան Իրականություն, այսպես սիրում էր ինքս էլ վերան դարձ խոսողել, մի անգամ որ երիտասարդ բարի խաղացել, այսպես դասի ժամանակ ձեզ կարդում եմ, մենք էլ հարաստեղծական տողը գալիս է, իսկ ես չեմ գրավել իսկապես, եթե դու ապրում ես բարերի, խոսքերի, լեզվի աշխարհում, իսկ ինքը գամիս է փոթորկող օվկիանոսը, եվ քո ուղեղը միշտ չի կա դրանց է, այդ պահերը միշտ պիտի բռնել, եթե լավ հիշողություն ունես, կարող ես հետո տուն գնալ, նստել, ասել, ահա, ես քայլում եմ, ինչտեղ, այս ինչ բան եկա, բայց այդ միշտ ունենալ վերաբերելը շատ կարևոր է։ Ի վերջո ի՞նչ է մեր ստեղծագործականություն, ի՞նչ է, իմպուլս է, այդ իմպուլսները գալիս են ու գնում են, հաճախ պիտի բռնել եւ թե չէ կթարչի կգնա թարչունի պես, այնպես որ մի թերա գնահատեք նոտագրելը։ Արտվի ջան, երբ որպես ամբողջ ցամոսիկի մեր համար քիչ քիչ մոտենում է ապարտեն եւ կարծում շատ խոմանդակալի է սպարի ջան, այդպես հարցերի ինքդ է պատասխանեցիր։ Երթե վերջին հարցը ամենա տարածված հարցերից է, բայց չեմ կարող չտա, որ մենք երիտասարդների հետ գործում ենք։ Գրող դառնալու ճանապարհ, դրամատուրգ, սցենարիստ, հարցակագիր, պոետ, գրող դառնալու ճանապարհ մեր ապագա գրողները, մեր երիտասարդները ինչ հատկանիշներ պիտի ունենան, ինչ պիտի անեն, ինչ խորհուրդ կտան նրանց ինչպես որպես պրոֆեսիոնալ եւ շատ ընթերցող ունեցող գրող։ Յոհաննես Բրամսը ասում էր, ես իմ սիմֆոնիաները գրելիս ավելի շատ ռետին եմ օգտագործում, քան մատիտ։ Նույնը նաև գրողներին, ավելի շատ ջնջեք, ավելի շատ չհավանեք, ավելի շատ դարակները դրեք, քան շտապեք դարակված տեսնել։ Այդ ուրիս ասեցի ես իմ մետ վեպերը, մի տարի հանգստ էի թողնում, որ տեսնեմ դիմանում է ժամանակի փորձությանը, թե չէ։ Իսկապես, այդ ինքնակնադատական վերաբերմունքը շատ կարևոր է, ինքան հեշտ է հիմա դարձել, չէ, տպագրերը, ասես տեսնում ես, ոմանք հաշվառում են, այսքան բան ունեմ դրա կարծ։ Բայց ի վերջո հրատարակելը չպետք է վերջնական նպատակը լինի, այլ դու հավանում ես այս գործը, դու պատրաստ ես քո այս աշխարհը բացել մյուսների առաջ։ Ես երբեք երևի գրող չդառնայի, եթե ժամանակին մեծ թվով իմ ստեղծագործությունները ոչնչացած չլինեին։ Ես շատ խիստ եմ իմ գրածի հանդեպ։ Հիմա եմ ափսոսում, որ լավ ու է խանգարի, թող դարակ եմ մի անկյունում մնար, ոչ էլ, բայց չէ, ես քանի որ գիտեմ այնտեղ կա, դա ինձ ավելի լավ է դառնալու, ոնց որ ուզում ես ասես հապտես ու ես այդ քանակը, ես քան տեղը գերացում եմ, և ոնց որ ասում ես մի քիչ քեզ սկսում ես լավ զգալ, չէ, չէ, նաև պիտի չլինի, առաջ քայլելու համար դու պետք է շատ ավելի լավը գրես, թե դու դա էլ չհավանես, այլապես զարգացում չլինի, այլապես կլճանաս, մենց այդ կար դրասենյականին գիրք, մի ամբողջ պատմություն էի լսել, երկու տղա, երկու աղջիկ, ինչ-որ ճամփորդում էին, ճամփին ինչ էր լինում, սիրուն նկարազարդել էի գուաշով մեջ էր, չեմ հիշում ինչ պատմություն էր, բայց հիշում էր, վերջում ես չորսը ամուսնանում է, չորս տարն է մարդկանց հետ, այդ թե դետաքրքիր է, բայց մի օր բռնեցի դա, կտոր կտոր արեցի, հիմա ափսոսում եմ, բայց պետք է այդ
ուլախացնել, լիքը մանք պետք է չհավանես, որ ի վերջո հասկանաս էլի գտնես ինքդ քեզ, այլապես գրած ամեն ինչը մեծ շարունակություն տալը ոչ մի լավ տեղ չի տա։ Ոյակապ խորհուրդներ, իսկ լավ դրամագրելու համար ինչ հատկանշներ են պետք, լավ պիեսներ ստեղծելու համար։ Պետք է թատրոնում շարունակել։ Պետք է շատ կարդալ համաշխարհային դրամատուրգիա, դիտել պիեսներ։ Ես ինքս խորտ չունեմ, չէ, այդ մի պիեսը անկախ ծնվեց, բայց միշտ ինձ հետաքրքրել է թատրոնի անցյալ ներկան, պարբերաբար ինչ-որ բաներ նայում եմ, սերչես ինչ է, Ռակինի բեմադրությունն այսինք ես գրեցի Գոլդոնի, այո, Գոլդոնի պիեսներից մեկը։ Առանց դրա սենյակում փակված դրամա դրելը այն չի լինի։ Հետո իհարկե իմանաս, այսօր քո հանդիսատեսին սա պետք է, թե պետք չի։ Ի դեպ, այդ պիեսը, երբ որ ասում եմ կանգ առնում կանգնած ինձ այցի եկավ, այդ օրը շատ վատ էր դրամատուրգությունը։ Ահա որ, այսպես է, որ ամեն ինչ սև է տեսնում, բայց հետո մեռավ էր, չէ՞ որպես հույս տալ, հավատ տալ, սեր տալ, շատ կարևոր է դա։ Այլապես ինչ նորությունները բացես նայես աշխարհի բոլոր փորձառությունները։ Բայց բացես երիկամ յանքի հասկանալ։ Չէ, ես չեմ ընդունում Lars von Trier-ի կամ Pasolini-ի նման ռեժիսորներին, որ տանում են մարդկային էության այն ամենակեղտոտ մասերը ցույց տալիս։ Կեղտոտ մասերը արվեստի ձևով ցույց տալու նպատակը ես այդպես էլ չեմ հասկանում։ Հա, գիտեք, մարդկությունը դաժան է, կյանքը դաժան կողմեր ունի, դա առօրյա կյանքում ենք առաջվում, բայց մի հատ էլ դա բեմադրել, մի հատ էլ դա գեղարվեստական ձևի մեջ դնել, դա կներեք ոչ մի լավ բանի չի տանում։ Պազոլինի Սալոտ ֆիլմը մանյակ սերիալ մանյակայների մի քանի տենց մարդասպաններ խոստովանել, որ իրանց ամենասիրած ֆիլմն էր։ Պազոլինի հանճար է, որ դու փայլու ֆիլմեր ես նկարել։ Ոնց կարելի է ասենք բեմադրել չարիքը։ Չարիքը ամենով տեսնում ենք հեռուստաէկրաններից, մամուլում, մի հատ էլ բեմադրված, որ հավելյալ մեր շրջկես մարդկանց նոր չարիքներ գործելու, չէ, դա չեմ ընդունում։ Նայեք, այսպիսի մի պահել կա, ասում են, ժողովրդին պետք է ուրախացնել, զվարճացնել, հատկապես մեր հեռուստասերիալներ ստեղծողները այդ բանը մարդկանցին են դարձրել և ասում են, որ ինչու եք արհամարհում հասարակ խոհանոցի տատիրուհուն, որը ուզում է պարզապես հնդկական սերիալում պարզապես գույներ նայել, պարզապես մեծ գրքեր տեսնել, պարտադիր չի բոլորը պիտի սոփային և այլն։ Միշտ հեշտ է արդարացնել միջակությունը, անհաժեք ինչ-որ բաները, ասելու, որ կա պահանջ, ուրեմն պետք է պահանջը բավարարվի։ Այդպես օրն արդյունաբերությունը, իրդույությունը արդեն 30 տարուց ավելի է արդարացնել։ Բայց կարծում եմ, որ թատրոնը, գրականությունը, կինոն, կինո արվեստը, ոչ կինո արվեստ, շատ ավելի կարևոր գործառույթներ ունեն, քան
Matkan size vereceğim aslında. Jest kısımın size vereceğim aslında filmin geneyin. Ama ilk de Patmelo, Adel Haydi Matkan Skankit size vereceğim bir vadne. Patmelo, Yediyiz patras temelansına ulaşmasına derakan zaten tofansız ve derakan sen mi çalışıyor? Bayız aslında ki korki mec. Bitti şart tabeli lüzum. Kansos banani kevende neleyir martun derabela sayfakte kaldı. Çankatan zamer tema iskomen. Tekrar zevok ulaş zevok kabakemitan zevok sarkazma teyinat ol. Ներկայացնելու։ Այդպես շատ ավելի արդյունքի է հասնում, քան սոս ինչ-որ ինքնանպատակ զվարճանք ցույց տալը։ Արվեստում ամեն ինչի մասին կարելի է խոսել, մնում է գտնել ճիշտ ձևը։ Ես նախընտրում եմ, ինչպես պարոնյան էր ասում, ես պարոնայք լինի խնդամ։ Ես էլ պիտի խնդամ, խնդացնեմ, բայց լուրջ թեման էր արտարծել։ Հիմա ես ինչ գիտեմ, լուրջ թեման որն է։ Մի քանի լուրջ թեման կա։ Ես ինչ որն է։ Հայկան, այդ շատ հաճախ ենք ինձ չեն գնահատում և ընկնում են տղամարդու հետևից, տարապում են, որ իրենք չեն գտել իր կեսին և կյանքի բոլոր ուղիները խանգում են և նպատակները, որով վերանում են ինձ համար ինքնագնահատական զրո, որովհետև չի ապուսնացել, դեռ երեխա չի ունեցել և ինքն ուղիները դժբախտ է։ Այս կարևոր թեմաներից մեկը դա առաջին երկրորդ։ Որ տղամարդիկ սուղ են երկրում, ասի մի տղամարդ են նրանց հետքերի ձերքը կատարվում են, հատի ուղղը ուսանողները պատասխան են, հասած երկրորդ երրորդի մասին չէի էլ մտածել, որ դու ասի մի քանիսն է ինձ հետաքրքրել։ Ես գրել անարձական ճիշտ կողմից ես։ Ուրիշ հարցեր կան։ Ամբողջ մեր հանդիպումը և շատ շնորհակալություն եմ մեկ ազգի մարդկանցի հանդիպման համար և շատ թանկ ժամանակը մեզ համար կարծում եմ, որ մեր շփումները կդառնան բավերական և ձեր կյանքում հաջող առիթներ կունենաք տարբեր շնորհանդեսների, տարբեր գիտաժողովների, տարբեր հաղթումների ժամանակ բացի բարձրության տեսնելու և միշտ առաջարկելու մեր հանդիպումները ավարտում ենք մեր ինքնուրույն խմբակային լուսանկարը։